Ողջույն, ասում են ռուսները սպառնում են։ Բազմաթիվ մարդիկ սոցիալական ցանցերում, տարբեր եթերներում, իշխանական պրոպագանդան, ադրբեջանական պրոպագանդան գոռում են միաբերան, որ ռուսները սպառնում են ինքնիշխան, անկախ Հայաստանի Հանրապետությանը։ Եկեք միասին վերլուծենք, թե ինչ է կատարվում։ Ուրեմն վերջին տեսանյութը թողարկելուց հետո բազմաթիվ նամակներ ենք ստացել, որտեղ մանրամասն ներկայացրել եմ, թե ինչ է կատարվում հայ-ռուսական հարաբերություններում, ինչու էր Վլադիմիր Պուտինը քարթերը բացած, սենց բացել դրել Նիկոլ Փաշինյանի առջև եւ ինչ հետևանքներ կարող են ունենալ։ Եւ հանկարծ նաեւ ազգային ժողովի նախագահը հայտարարեց, որ եթե ռուսները գազը թանկացնեն այնպես, ինչպես որ հիմա խոսվում է, հա, ասենք 600 դոլար դառնա, Հայաստանը դուրս կգա ՀԱՊԿ-ից եւ Հայաստանը դուրս կգա ԵԱՏՄ-ից։ Եվ այս սպառնալիքը ամբողջ, այսինքն փոխադարձ սպառնալիքներ են տեղի ունենում։ Ռուսները չէին ասում, որ գազը 600 դոլար կդարձնեն, բայց ասում էին, եթե դուք շարունակեք այն ինչ որ անում եք, այդ ապագան ձեզ սպասվում է։ Դե հայկական կողմն էլ ասում է, բա եթե դուք այդ կանեք, մենք էլ դուրս կգանք ԵԱՏՄ-ից եւ ՀԱՊԿ-ից։ Այսինքն ձերինն ա դու, հա, մենք կդնենք, ասենք, չգիտեմ, մեր ոտքը կկտրենք կամ չգիտեմ ինչ կանենք, բայց եկեք վերլուծենք։ Որոնք են ռուսական կողմի սխալները։ Ես սրա մասին եմ ուզում խոսել, որ ոչ ոք չի խոսել մինչև հիմա։ Ուրեմն լսեք, ռուսական կողմի սխալը վերջին 15-20 տարվա մեջ մոտավորապես դա այն ա եղել, որ Արցախյան հակամարտության համատեքստում բաց տեքստով չեն ասել. հայ ժողովուրդ, լսեք, այ հայ ժողովուրդ, եթե դուք այս 5 շրջանների զիջմանը չգնաք եւ չիրականացնեք խաղաղության պլան, որի արդյունքում Լեռնային Ղարաբաղը կմնա հայկական, ապա լինելու է պատերազմ եւ դուք զրկվելու եք բոլորից, համ 5 շրջաններից, համ Լեռնային Ղարաբաղից։ Այս խոսակցությունը վարել են իրենք, օրինակ, Սերժ Սարգսյանի հետ, արտաքին գործերի նախարարի հետ, ԵԱՀԿ Մինսկի խմբի համատեքստում, անդադար էս տարբեր անուններով այս խոսակցությունը վարվել է, բայց հրապարակային հայ ժողովրդին չի ասվել։ Ռուսական կողմի սխալը հենց նա է, որ հայ ժողովրդին չի ասվել, որ ժողովուրդ ջան, ձեզ սա է սպասվում, ձեր իշխանությունները ձեզ խաբում են, որ ոչ մի թիզ հող չենք տալու, որ ոչ մի միլիմետր հող հանձնողին հանձնենք հողին, բան, այս պրոպագանդան սա սուտ է։ Եվ դուք վերջում հանգելու եք խայտառակ ջախջախիչ հետևանքների, որ այսօր մենք հիմա ունենք բնականաբար։ Սրա մասին խոսակցություն չի եղել, ժողովուրդ։ Մեզ չեն կանգնել բաց տեքստով ասել։ Ընդհակառակը, մենք այստեղ պրոպագանդա ենք ունեցել, որ մենք ԵԱՏՄ ենք անդամագրվում, որովհետև դրա արդյունքում Ղարաբաղը պահելու ենք, որը եղել է լկտի սուտ, լկտի սուտ է եղել, որ ազգային ժողովում մենք ԵԱՏՄ-ին դեմ էինք խոսում, դեմ քվեարկեցինք 7 պատգամավորով։ Մեզ հենց ասում էին, անվտանգության համար ենք արել։ Դա մեր համար։ Այսինքն, այս կեղծիքով, բամբասանքով, ստով, ելույթներով չէին է ասում, այնպես թաքուն, ասես տակից։ Կամ որ ասում ենք, էս ինչը, էս ինչ մարդը, քիչ հարկեր է տալի, տանկ առնում, տանկեր առել։ Ու այս այլանդակ սուտը, այս խաբեությունը բերեց 18 թվականի հեղափոխության։ Տանկ առնողները գնացին, որ տանկ էին առնում։ Հարկը չէին վճարում, այս տանկ էին առնում, բան, տենց։ Այդ պրոպագանդան փուչիկ տրաքեց, թռավ օդը։ Եղավ 20 թվականի պատերազմը։ Մենք հանգեցինք այդ ջախջախիչ հետևանքների։ Դա եղավ նոյեմբերի 9-ը, որը շանս էր Լեռնային Ղարաբաղը հայկական պահելու։ Բնականաբար հայ ժողովուրդը մեծ շուքով, բնականաբար, հա, լսելով Ադրբեջանի պրոպագանդան, լսելով արևմուտքի անվանտակ թուրք-ադրբեջանական պրոպագանդան, որ արևմուտքը, բան, բայց արևմուտք չկա, ինչ արևմուտք, արևմուտքը եկել է ստեղ, հա, ուղղակի մենք չունենք Ղարաբաղը, այդքան բան։ Ուղղակի 150,000 մարդ դարձել է փախստական։ Մենք նաև այս փոզ մի շարեցինք, կործանեցինք։ Հիմա եկել ենք կանգնել մի հատ հանգրվանի, ռուսներն ասում են, տղեկ ջան, էլ այլևս մենք ձեր իշխանություններին չենք ասելու։ Ստե մի հատ դրվագ մնաց էլի, որ Փաշինյանը վերջին մի տարվա մեջ ընդունել է, պրիզնատ է եկել, պրիզնատ, որ 19 թվականին եղել է խաղաղության պլան։ Եվ ինքը ժողովրդին չի ասել։ Հիմա եկել ասում է, ժողովուրդ ջան, այն վաղ ասում եք չեմ ասել, չէ, հիմա ասում եմ սեպտեմբերին պատերազմ ա լինելու։ Ժողովուրդ ջան, սեպտեմբերին պատերազմ կարող չլինի, եթե Նիկոլ Փաշինյանը ինչ որ անում է, չանի։ Բայց ինքը անում է ամեն ինչ, որ լինի պատերազմ։ Եվ կապ չունի ինքը ընտրվում է, թե չի ընտրվում։ Ինքը խոսում է նրա մասին, որ պատերազմ ա լինելու, մենք ասում ենք ընտրվես էլ պատերազմ ա լինելու, բայց որ չընտրվես, շանս կա, որ չլինի պատերազմ։ Բայց որ ընտրվի, հաստատ լինելու է պատերազմ։ Տնտեսական պատերազմ, սովորական պատերազմ, կոնվենցիոնալ պատերազմ։ Սրա մասին անդադար գոռում է։ Բայց ի՞նչն է կարևորը։ 19 թվականին մեզ խաբել են, չեն ասել ճիշտը։ 20 թվականին եղել է պատերազմ, ասել են մենք 2 տարվա մեջ հեղափոխությունից հետո այնքան զենք ենք առել, այնենց բաներ ենք ձեռք բերել, որ փոշի ենք դարձնելու Ադրբեջանին։ Հետո եկել է 25 թվականին, հայտարարել է, որ հա, կար ծրագիր կար, հա, ծրագիր կար։ Սկզբից ասեցին, որ մենք դավաճան չլինելու համար չենք ասել ձեզ, կարել ենք դա բոլորիդ կոտորել, մենք է բոլորս մտածել ենք, որ գնում ենք հաղթենք։ Հետո ընդունեցին, որ չէ, մեր պետականությունը պահելու համար ենք մենք ձեզ տարել պատերազմ, դա էլ պրիզնատեկան, նորմալ, հա։ Ու մենք եկել ենք մի հատ հանգրվանի, որ ռուսական կողմը էլ չի ասում իշխանությանը, հետը բանակցում իշխանությունները ասում նենց դեր շուխուր չլինի սրա մասին։ Որովհետև ես կարծում եմ, որ նախկին իշխանությունների օրոք այդ գաղտնապահությունը, այդ բանակցային գործընթացի գաղտնիքները ոչ ոք չիմանա, բան հայ ժողովրդից թաքցվել է նաև մեր գործող իշխանությունների շնորհքով։ Որ ստեղ եկել են քարոզել մի բան, ընդ բանակցել մեկ այլ բան։ Հասկանում եք ինչա տեղի ունեցել։ Ռուսներն ասեն, դե դուք գիտեք, դուք եք այդ երկրի առաջնորդները, մենք ձեզ ասում ենք, որ այս պլանը պիտի իրականացնեք, եթե չէ, վատ ա լինելու։ Ասում է, հայերն ինչ են պատասխան, ասեն, мы будем бороться։ Хорошо։ Հետո ինչա տեղի ունեցել ժողովուրդ ջան։ Հետո եկել ենք մեր օրեր։ Մեր օրերում արձանագրվել է, որ մեզ խաբել են մի 15 տարի, հետո 15 թվականին մեր նոր իշխանությունն է մեզ խաբել հեղափոխական, հետո 22, 23, 24 անդադար խաբել են, տարբեր տեքստեր են դրել, 25 թվականին եկել ամբիոնից ասեն, հա, հա, ախպեր, եղել է խաղաղության պլան, մենք մերժել ենք, ձեզ տարել ենք պատերազմի։ Այսօրվա գործող իշխանությունը դա է։ Եվ բոլորս արդեն գիտենք իրականությունը։ Մեկ էլ գնում է Պուտինի մոտ ու Պուտինը ինչ որ տես թեզեր են դնում։ Հետո վերջուկի հոդվածն հրապարակում, թե ինչ կարա տեղի ունենա։ Ժողովուրդ ջան, հիմա ոչ թե մեզ սպառնում են, այլ մեզ ճիշտը ուղղակի ասում են, ասում են, եթե դուք անեք սենց, լինելու է սենց, որը չեն արել այն ժամանակ, հասկանում եք, այն ժամանակ դա չեն արել, չեն ասել։ Հիմա ինչ ուզում եք ասեք, ես կարծում եմ ռուսական կողմի խայտառակ սխալն է նա, խայտառակ, ամենակոպիտ, ամենախայտառակ, ինչ բառեր ուզում եք օգտագործեք, սխալն է նա, որ իրանք չեն խոսել հայ ժողովրդի հետ անկեղծ Լեռնային Ղարաբաղի հարցով։ Չեն խոսել, որը բերել է այս պատերազմին, այս արհավիրքին, այս կործանումներին։ Հիմա բաց խոսում են, բա հիմա բաց խոսում են։ Մենք ինչ պետք է անենք, պետք է ասենք, մեզ սպառնում են, սպառնում են նրանք, թե պետք է դասեր քաղենք, հետևություններ անենք, արա ասենք ոչ թե սպառնում են, այլ ասում են ժողովուրդ ջան, լսեք, եթե սենց անեք, սենց կլինի, եթե սենց անեք, սենց կլինի։ Դուք գիտեք, ախպեր, անկախ երկիր եք, ինքնիշխան եք, դուք եք որոշում, բայց իմացեք, գազը հիմա 177 դոլար է, հետո դառնալու է 600։ Դուք որոշեք, ուզում եք 177 դոլարանոց գազ, ուրեմն սենց պետքա շարունակեք համագործակցել մեր հետ, արևմուտքի հետ եւ այլն եւ այլն։ Եթե որոշել եք դառնաք մեր թշնամին, գազը դառնալու է 600 դոլար, որոշեք։ Այսինքն ռուսների այն ժամանակվա սխալի արդյունքում այսօր ժողովրդի մի մեծ հատված դարձել է ռուսատյաց, եւ այդ ռուսատյացությունը Նիկոլ Փաշինյան ուզում է կապիտալիզացնի, ձայն դարձնի, ընտրություններում դրանով վերընտրվի, վերարտադրվի, որը կապ չունի մեզ Եվրոպա տանելու, արևմուտք տանելու, ՆԱՏՕ-ի, չգիտեմ ինչ, Տրամպի, ես իմում հետ ոչ մի բանի հետ կապ չունի։ Այս մեկ, միանշանակ եմ ասում, ոչ մի կապ չունի։ Բայց դրա արդյունքում ժողովուրդ ջան, մենք ենք տուժվում։ Հասկանում եք, մենք որ դառնում ենք որևէ գերտերությունը ատող երկիր, եւ դա այսօր Հայաստանն է դարձել։ Այսօր Հայաստանը դարձել է ձևի երկիր։ Մենք որպես սովորական ժողովուրդ մենք ենք տուժվելու։ Մեր իշխանությունները, ով որ լիդերներ են հիմա, նրանք չեն տուժվելու։ Նրանք բացարձակապես տուժվելու բան չունեն։ Ուշադիր նայեք, ասում են ժողովուրդ ջան, դուք պետքա դիմանաք ցուրտ ձմեռներին։ Կառավարական առանձնատները ցուրտ ա լինելու, որ ցուրտ ձմեռ է, այսինքն գազ չլինի, ատոմակայանը փակեն իրանք, Թուրքիայի, Ադրբեջանի պահանջները կատարեն, ցուրտ ձմեռին ասեն ժողովուրդ ջան, սա մեր ինքնիշխանության համար է։ Դուք անկախ եք, մրցեք, սա դրա համար է։ Կամ որ ասենք այս հեկտարներով բանը ջերմոցային տնտեսությունները որ փլուզվի, դրանց վերցված վարկերը չսպասարկվեն բանկերում, այդ բանկային համակարգի դոմինո էֆեկտով այդ հարվածը ուտի։ Այդ փողերը որտեղից է պետությունը վերցնելու, բերի այդ տնտեսությունները փրկի, բանկերի վարկերը փակի, որ բանկերը չպայթեն։ Այդ ոնց եք անելու։ Այս ամեն ինչը որ տեղի ունենա, դա դրա տակից դուք ոնց եք դուրս գալու, որ այս երկիրը սարքել եք, կապ չունի հակաամերիկյան լինես պրոբլեմա, հակառուսական լինես պրոբլեմա, հակաեվրոպական լինես պրոբլեմա, պետք չի լինել։ Բայց այս երկիրը իրենք այդ ստի արդյունքում, որ ռուսները ուղիղ ժողովրդի հետ չեն խոսել, իրանք ժողովրդին հանգիստ խաբել են, որ ռուսները մեզ գցին, խաբին, կործանին, հետևաբար մենք պետքա գնանք դեպի ուրիշ ուղղությամբ, հա, դառնանք եսիմ ինչ, բան, Ռուսաստանի դեմ կռվող բաստիոն այս ռեգիոնում, որի հետևանքների մասին Մոսկվայում ասեցին։ Բայց եթե ռուսները սխալ չանեին ժողովրդի հետ խոսային, ժողովուրդը կիմանար, որ այ ախպեր ջան, ձեզ զգուշացրել էին։ Որ եթե դուք շարունակեք այս տեմպերով այս նույն բաները անել, դուք ոչ միայն 5 շրջաններն եք կորցնելու, դուք նաև կորցնելու եք Լեռնային Ղարաբաղը։ Ու հետո չեք կարա մեր ջեբը գցեք, թե մենք ենք մեղավոր։ Լսում եք ձեզ ինչ ենք ասում։ Դրա համար իմացեք, որ ունեք այս այլընտրանքը եւ գնացեք այդ այլընտրանքը արեք։ Այսօր ռուսները այն հին սխալը թույլ չեն տալիս, բաց խոսացել են։ Հիմա դրա անունը Հայաստան դրվել է սպառնալիք։ Ազգային ժողովի նախագահն ասում է, հա, դե կտենա կապեր, մենք է դուրս կգանք ԵԱՏՄ-ից, մենք է դուրս գանք ՀԱՊԿ-ից։ Այդ ՀԱՊԿ-ից այս 4 տարի է դուրս եք գալի, դեռ դուրս չեք եկել, մի հատ է հիմա գազի գնի վրա եք ուզում ես։ ՀԱՊԿ-ը ծախեք։ Այսինքն, ես ինչ խոսակցություն է, ինչի մասին է այս խոսակցությունը։ Ինչի մասին է այս, ինչ եք ուզում ասեք դրանով, էլի։ Բան դու մենք տենց բան մենք կարանք ասենք որևէ գերտերության հետ այդ տոնով, այդ լեզվով խոսանք, բա մենք ինքնիշխան ենք, բան եւ այլն եւ այլն։ Էլի ենք ինքնիշխան, բայց ժողովրդին սովի մատնելու ձեր ապուշ քաղաքականության արդյունքը սովի մատնելու հետևանքի համար ո՞վ է պատասխան տալու։ Դա ինքնիշխանության հետ բացարձակ կապ չունի։ Դա կապ ունի արկածախնդրության հետ, դա կապ ունի հիմար լինելու հետ, բայց ինքնիշխանության հետ բացարձակ կապ չունի։ Կամ դա կապ ունի, ասենք, Թուրքիայի ծրագրերը իրականացնելու հետ։ Հիմա ատոմակայանի մեր փակելու, մեր այս ամբողջ արշավը, որ այս իշխանությունը վարում է։ Ինչի հետ է կապված։ Ատոմակայանը, որ ուզում են փակեն։ Ինչի մասին է։ Մեր ինքնիշխանության մասին է։ Բա արևը, մենք արևով բան կանենք, արևային էներգիա, լուրջ եք ասում։ Չէ, լուրջ։ Այսինքն մեր տնտեսությունը զարգանալու ապագա չունի, հա, չենք ուզում խոշորացնենք այս տնտեսությունը, ուզում ենք զուտ մնանք արևի հույսին, հա, մի հատ ուղղակի բան, լույս եք ուզում վառեք, էլի, ուրիշ բան չեք ուզում անեք Հայաստանի Հանրապետությունում։ Ժողովուրդ ջան, ուզում եմ ամփոփեմ։ Այս հարցը նենց չի, որ ասենք բան է, պրիմիտիվ բան չի։ Ես առաջ անգամ սրա մասին խոսում։ Հերիք ու բոլ եղավ։ Պետք չի բան անել, խաբել ժողովրդին, այսքան տարի խաբել են, այսքան տարի խաբել են։ Անցյալ տարի բացահայտվել է այս ամեն ինչը։ Պաշտոնական ձևի, հիմա ես ասում եմ, ռուսների սխալը, հիմնարար սխալը այն է, որ մեր ժողովրդի հետ ուղիղ չեն խոսացել, վստահել են գործող իշխանություններին, որ այս իշխանությունը կգնա իր ժողովրդի հետ կաշխատի, այս հարցերը կլուծի, որ այս ժողովրդին չտանի պատերազմի, կոտորածի եւ տարածքային կորուստների եւ փախստականների հոսքի երկիր։ Բայց այդ իշխանությունները հետեւողական այս գործողություններն արել են։ Հիմա հասկանում եք, այս իշխանությունները ուզում են հետեւողական նենց անեն, որ մեր գազը դառնա 600 դոլար։ Մեկ է ռուսներն ասում են, հո պապեր, մենք հիմի ժողովրդին ասում ենք, որ հետո դուք չասեք, որ տեսաք, որ մենք ասում ենք սրանք սպիտակ թուրքեր են։ Տեսաք, այ դրա համար, այ դրա համար է գազը 600 դոլար։ Բա, իմացեք դե հայ ժողովուրդ։ Էսա պրոցեսը, սրա մասին էի ուզում ես խոսել։ Խնդրում եմ տարածեք, որ մարդիկ իմանան, որ սպառնալիքը, զգուշացումը, կանխատեսումը իրարից կարողանաք տարբերակել, հասկանաք ով ում է սպառնում, հասկանաք ով այդքան թափ ունի ում սպառնալու եւ այլն եւ այլն, այս Հայաստանից հոխորտալը բաները։ Եւ իմ միակ մտահոգությունը ռուսները չեն, Ամերիկան չի, Թուրքիան չի, Վրաստանը չի, Ադրբեջանը չի, Հայաստանի Հանրապետությունն է, որ գոնե այս եղածը փրկենք ոնց որ կա։ Որովհետեւ այս իշխանության գործողությունները եւ նրանց վերընտրվելը, այս եղած Հայաստանը, որ իրենք անընդհատ իրական Հայաստան կպցրել են այս դոշներին, այս եղած Հայաստանը կործանելու մասին է։ Ադրբեջանացման եւ այս երկիրը կործանելու մասին է։ Արձագանքեք, արտահայտվեք մեկնաբանություններում եւ տարածեք այս եթերը։ Շնորհակալ եմ, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը եւ այսօր հրաշալի տոն է նշում Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին, Քրիստոս հարյավ ի մեռելոց, օրհնեալ է հարությունը Քրիստոսի։ Ամեն։